Сейчас, мои родные, вот раковые заболевания, все виды рака, которые... Սիրելի բարեկամներ, ես երաշխավորում եմ, որ քաղցկեղի բոլոր տեսակները կարող են բուժել։ Սա է գիտություն, որ եթե ինչ-որ մեկին պետք լինի, թող դիմի, զանգահարի, կօգնեմ։ Ամռանը ես առաջին անգամ ներկա եմ եղել Գագիկ Սարգսիսովիչի հետ հանդիպմանը։ Հիվանդ է մայրիկս, դժվար է ասել, բայց նրա մոտ թոքերում հայտնաբերվել է քաղցկեղ։ Բուժումը ընդունելուց հետո թոքերում այլևս չկան այդ չարորակ գոյացությունները։ У нас в легких были тени образования, вот эти вот тени образования не исчезли. То есть сейчас они не наблюдаются, их нет. Работники спецслужб России. Ռուսաստանի հատուկ ծառայությունների աշխատակիցները մեծ ուրախությամբ եւ երախտապարտությամբ ջերմորեն հանդիպեցին ակադեմիկոս Գագիկ Ավաքյանի հետ ֆեդերալ վարչության շենքում։ Առաջին հանդիպումից 1.5 ամիս անց ծառայության աշխատակիցները եւ նրանց ընտանիքի անդամները ունեցել են զգալի արդյունքներ իրենց հիվանդությունների բուժման ընթացքում։ Այդ թվում շատերի մոտ օնկոլոգիական հիվանդությունները վերացել են եւ այդ օրը եկել են իրենց շնորհակալությունն ու երախտապարտությունը հայտնելու ճանաչված բժշկին։ Հանդիպմանը ներկա էին Ռուսաստանի Ֆեդերացիայի կառավարության անդամներ, հատուկ ծառայությունների բարձրագույն սպայական ղեկավարներ եւ զինված ուժերի ղեկավարներ։ Վատ եմ լսում եւ 45 տարեկանից հետո տեսողությունս է վատացել։ Օստեոխոնդրոզի պատճառով ողնաշարից դիսկերը խախտվել են։ Брат, это всё сейчас ты. Եղբայրս, հիմա քո մոտ ամեն ինչ կվերականգնենք։ Ну-ка. Нормально. Да ինչպես ես։ Լավ եմ։ Մեզ մոտ ուրիշ կերպ չի էլ լինում։ Вас Божий дар. И дай Бог, чтобы этот Божий дар. Ձեր շնորհը Աստվածային է։ Թող Աստված այս շնորհը պահպանի ձեզ մոտ, եւ այն մարդիկ, որոնք ցանկանում են բուժվել, թող առաջին հերթին հավատք ունենան, որպեսզի բուժվեն։ Ես հավատացի հենց սկզբից, երբ տեսա, թե ինչպես եք բուժում։ Ես ինձ բավականին լավ եմ զգում։ Ինքնազգացողությունս բավականին լավացավ։ Դուք Աստծո մարդ եք։ Իմ ղեկավարը, որը շաքարային դիաբետով է տարապում, այժմ բավականին հանգիստ եւ հավասարակշռված է դարձել։ Մինչ այդ մեր աչքերի առաջ նա տանջվում էր։ Չգիտեր ինչպես պայքարի հիվանդությունների դեմ։ Եվ նրա ղեկավարությունից էր կախված շատ լուրջ հարցեր, որոնք մեկ սխալ որոշումից կարող էր ավելի աղետալի հետևանքներ ունենալ, քան Չեռնոբիլի ատոմակայանի դեպքը։ Այժմ նրա մոտ շաքարը իջել է, իրեն լավ է զգում, խաղաղվել է։ Իմ ընկերներին եւ ղեկավարներին բուժելու համար հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը եւ բոլոր նրանց անունից, որոնք հավատացին ձեր բուժումներին։ Աստված թող ձեզ անսպառ էներգիա տա։ Համոզված ենք, որ ձեր այցը Աստծո կամքով է եղել եւ Աստծո շնորհով եք բուժում։ Մոսկվիչի народ такой, они как бы не сразу как бы есть. Մոսկվացիները այնպեսի մարդիկ են, որ ինչպես ասում են, Մոսկվան արցունքներին չի հավատում, բայց ես եւ շատերը տեսան, թե ինչպես ձեզ միանգամից հավատացին թե մեր ղեկավարները, թե մնացած աշխատակիցները։ Այսինքն Մոսկվան ձեզ արդեն ընդունեց եւ հավատաց։ Եվ ես կցանկանայի, որ դուք ավելի մեծ մասշտաբով շարունակեք ձեր բուժումները, քանի որ Մոսկվան նյարդային քաղաք է եւ իրոք արժե մոսկվացիներին բուժել, քանի որ շատերի մոտ նյարդային հիվանդություններ են հիմնականում։ Нас нужно лечить москвичей, да. Дорогие друзья, сегодня я нарождаю. Թանկագին ընկերներ, այսօր ես ֆեդերալ վարչության գլխավոր շտաբի շքանշանով բարգեւատրում եմ Գագիկ Սարգսիսովիչին, այն բանի համար, որ նա 1.5 ամսվա ընթացքում կարողացավ բուժել բազմաթիվ առողջությունը կորցրած մարդկանց։ Նա արժանի է այս պարգևին, եւ խնդրում եմ Աստծուն, որ նա հետագայում էլ օգնի մեզ բուժվել։ Պսկայ շոտ դաշը կոմայ։